Վերջին շրջանում բանջարեղենի, միրգի գների փոփոխություն նկատում եք։ Օրինակ գնի իջեցում։ Այո, նկատել եմ, ծիրանը թանկ է այս տարի, բանջարեղենները ընդհանրապես թանկ են։ Իսկ գնի իջեցում ընդհանրապես չեք նկատել։ Ոչ, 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 չեմ նկատել։ Դե նորմալ է։ Չէ, բարձրացում նկատել եմ, բայց իջեցում չեմ նկատել։ Ոչ մի ապրանքի շրջանում չեք նկատել։ Չէ։ Իսկ ամենաթանկը ո՞ր միրգն է այս պահին, որ թեկուզ տեղական։ Ծիրանը, գիլասը, բոլորը թանկ են։ Գոհ չեք, այսպես ասած, գնել։ Չէ, իհարկե չէ։ Ոչ, ոչ, ընդհակառակը։ Ոչ մի, ծիրանը տեսեք չեն կարողանում տեղափոխեն, բայց էլի 1000 դրամից չի իջնում։ Չի, բացարձակ։ Բայց այդ պարագայում այս պահին, այսպես ասեմ, ամենաէժան ապրանքները որոնք են, մրգերը, բանջարեղենները, որ հանդիպել եք գնելուց։ Երեկ պատահական 500 դրամով սալոր եմ առել ու վերջ։ 500 դրամ, սալոր, սովորական սալոր։ Ընդհանուր, բայց դժգոհ եք։ Հա, ընդհանուր թանկ է, թանկ է։ Ես թոշակառու անձնավորություն եմ, թոշակը, որ սենց բաժանում եմ, չի հերիքում։ Մենակ միրգ եւ այդ սննդամթերքի համար էլի։ Ինչ եք կարծում, այս ընթացքում ինչ որ մրգի, բանջարեղենի գինը նվազել է։ Ոչ, չի նվազել։ Ծաղիկի գինն է նվազել մենակ։ Իսկ միրգ, բանջարեղենի մասին։ Չէ, ոչինչ չեմ կարող ասել, չի նվազել։ Ոնց կարա հիմա ծիրանը 1000 դրամ լինի։ Հիմա ծիրանը 1000 դրամով առաջ կարող է առնել ջեմ սարքել։ Ջեմի կիլոն 10,000 կլներ։ Միշտ սուպերմարկետ կիջնամ, բայց քիչ մը սուղ է ապրանքները։ Այո։ Որովհետև ուրիշ սուպերմարկետներ կտեսնամ, որ գիները տարբեր են։ Ստեղ շատ թանկ է։ Մալաթիան էլի էժան է։ Այստեղ ես ոչ մի դեպքում առևտուր չեմ անում։ Այսինքն ընդհանուր թանկ եք գնահատում։ Թանկ է, դե հա, այստեղ շատ թանկ է։ Ամենաթանկը ո՞ր միրգն է կամ բանջարեղենը։ Հիմա այս գների ամեն մարդ տարբեր գներ են ասում, ինչ իմանամ։ Մեր Հայաստանը լավ է, ամեն ինչը լավ է։ Մի քիչ թանկություն է, հարմարվում ենք, էլի, ինչ անենք։ Շնորհակալություն։ Էլի դժգոհ չենք։ Հատկապես վարչապետից դժգոհ չենք, էդի ասեմ։ Մեր վարչապետը շատ լավն է։ Մարդիկ չեն գնահատում, մեր հայ ազգը, որ ում էլ դնեն, ոչ մեկին չեն ուզում։ Մարդը լավ էլ աշխատում է, ես իրանից շատ գոհ եմ, չգիտեմ մնացածը։ Այնպես որ վարչապետի ցավն էլ տանեմ, շատ լավ մարդ է, լավ է եղել։ Դե նկատում եք գնի իջեցում միրգ, բանջարեղենի շրջանում։ Ոչ, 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 բոլորովին չի նկատվում։ Իսկ ամենաթանկը ի՞նչն է գնահատում։ Գիտեք ինչ, նայած մարդկանց համար, մարդ կա, որ կարող է պատահի իրեն համար այդ թանկացումները իրեն վրա չազդի, բայց օրինակ թոշակառու մարդկանց վրա շատ-շատ ազդում։ Իսկ ինչ որ նախորդ տարվա հետ համեմատություն ունեք, նախորդ տարվա։ Այո, նախորդ տարի ավելի էժան էր, քան այս տարի։ Ես չեմ օգտվում առհասարակ, որովհետև ունեմ սեփական այգի, օգտվում եմ իմ այգուց։ Նորմալ, լավ է ամեն ինչ։ Թանկ է, ամեն ինչն էլ թանկ է, չգիտեմ։ Իջեցում, թե միգուցե ուզում եք ասեք բարձրացում։ Չէ, ինչ իջեցում։ Ես զարմանում եմ, ես այս տարի փաստորեն ծիրանը 1000 դրամից չիջավ եւ ավելի բարձր է։ Իսկ ինչի հետ եք դա կապում։ Ես չգիտեմ ինչի հետ է, կամ ասում են չեն կարող հանել Ռուսաստան կամ ուրիշ տեղ, մնում է բանջարեղենը, միրգը, բայց տեղում շատ թանկ է։ Ես չեմ հասկանում։ Չգիտեմ, այդ հասկացող մարդիկ պետք է տիրապետեն այդ ամեն ինչին, որ պարզաբանում տան։ Այսինքն այդ պարզաբանումը ում է հետաքրքիր, որ եթե ոչինչ չի փոխվում։ Ասենք հիմա դուք ինձանից հարցազրույց եք վերցնում, ի՞նչ է դրանից փոխվելու։ Ուզում եմ աշխարհի վատ բաները ասեմ կամ լավը, ի՞նչ է փոխվելու, ոչ մի բան։ Դե ձեր կարծիքն է լսում, Եվ ինչ կարծիքը հաշվի առնող կա երբևէ։ Ես չեմ լսել ոչ մի անգամ, որ կարծիքը հաշվի առնվում։ Ինչա, այդ հո մենակ ես կամ դուք չեք տեսնում թանկացումը, բոլորն են տեսնում, չէ՞։